Ինչի է մեկի համար դա իրոք արժեք, որովհետև երբ որ ինքը ասում է ազգային արժեք ու դու զգում ես, որ այդ մարդու մեջ այդ ազգային արժեքը գնում կպնում է իր անձնական արժեհամակարգին, այսինքն դու տեսնում ես, որ այդ մարդկանցից շատերը, ովքեր խոսում են ազգայինի այդ տեսանկյունից արժեքի մասին, իրանց ինքնության բաղադրիչների մեջ ազգայինի հենց էթնիկության գործոնը չափազանց մեծ դեր է խաղում եւ կարծեք թե իրենց մոտ շատ հետին պլանա գնացած հենց իրենց անհատականության ինդիվիդուալիզմի գործոնը, որովհետեւ շատ դեպքերում նման տիպի դիրքորոշում ունեցողները խոսում են ոչ թե իրենց անձնական դիրքից, այլ խոսում են հենց խմբի դիրքից, այն խմբի, որի անդամը իրենք են։ Այդ մարդկանց համար նաև արժեքների ցանկը, եթե իրենք փորձում ես դու տեսնել, թե իրա համար ինչն է ավելի կարևոր ընդհանրապես կյանքում, ապա այդ մարդիկ շատ ավելի կարևորում են իրենց ապահովված լինելը, իրենց համար իրավունքը, ազատությունը, դրանք առանցքային արժեքների շարքում չեն։ Եվ շատ էական է հասկանալ նաև, թե ինչպես են մարդիկ ընդհանրապես կարևորում ազգային ու սոցիալական կառույցները, ինչի համար են դրանք կարևորում, ինչ դեր են դրանք անում, որովհետև կան դեպքեր, երբ որ տեսնում ես, որ մարդը դրանում տեսնում է ավելի շատ հենց խումբը ինքը իրեն պահպանելու բաղադրիչը, դա է կարևորում։ Մյուս կողմից տեսնում ես, որ կան մարդիկ, ովքեր որ կարևորում են ոչ թե խմբի վերարտադրությունը, այլ ընդհանրապես այդ հասարակական միջավայրում մարդու ռեալիզացման հնարավորությունների ընդլայնումը։ Այս դեպքում արմատականորեն տարբեր դիրքորոշումների ենք հանդիպում, արժեքի ընդհանրապես ընկալման և նրա թե ինչպիսին պետք է լինի ազգային արժեքը։ Շատ տարբեր են հայացքները, ու այս մարդիկ սկսում են բախվել իրար հետ, և այս բախումը շատ կարևոր է այսօր մեր հասարակության մեջ այն առնով, որ այդ բախման ընթացքում նրանք սկսում են նաև ճանաչել մեկը մյուսի դիրքորոշումը, մեկը մյուսի ինտերպրետացիային են ծանոթանում, և այս ծանոթությունը կարող է բերի նրա, որը ասենք հնարավորություն ստեղծի տարբեր կարծիք ունեցող մարդկանց համակեցությունը։ Ամենամեծ պրոբլեմը, որ այսօր մեր մոտ կա, դա այն չի, որ ասենք հասարակությունում կան պահպանողական արժեքների կողմնակիցներ կամ կան ասենք առաջադիմական արժեքների կողմնակիցներ, ես պայմանականորեն եմ առայժմ այս բառերը օգտագործում, այլ ամենամեծ պրոբլեմը նրանում է, որ այս երկու ծայրահեղ խմբերը չեն ուզում մեկը մյուսի համար փոխճանաչելի դառնալ։ Պահպանողականները նրանք շատ ագրեսիվ են տրամադրված մարդկանց, ովքեր ավելի ինդիվիդուալիստական արժեհամակարգի կրողներ են, բայց միևնույն ժամանակ նկատում եք, որ հակառակ կողմը նույնպես այդքան բան չի, հանդուրժողական չի մյուսի հանդեպ, և այս ամենամեծ պրոբլեմն է երևի թե որը որ մեր հասարակությունում այսօր կարծես թե սկսում է հաղթահարվել։ Այս պրոցեսի միջոցով հնարավոր է վերաձևակերպվի ընդհանրապես ազգայինը և ազգային արժեքը հենց հասարակական գիտակցության մեջ։ Շատ կարևոր է, թե ինչպես է հասարակությունը ինքը իրեն ձևակերպում, որովհետև երբ որ հասարակությունը սկսեց իր ազգային արժեքները վերաձևակերպել, դրա հիմնարար արժեքը արժեք վերանայման միջոցով, այդ ժամանակ կարող են տեղի ունենալ լուրջ փոփոխություններ։ Երկու տեսակի բազային արժեք կա ընդհանրապես։ Դրանցից մեկը դա խումբն է, որպես բազային արժեք, թվում նաև էթնոսը, ազգը, էթնոսի ընկալմամբ, և մյուսը դա մարդն է։ Կախված նրանից, թե որն է ընկած արժեհամակարգի հիմքում, այնպես էլ ընկալվում է ազգային արժեքը, այսինքն ազգային արժեք կարող է համարվի այն արժեքը, որը որ ուղղված է տվյալ հասարակության ներսում մարդու հանդեպ հոգատարության դրսևորելու, մարդու կյանքի պայմանների բարելավմանը, մարդուն ավելի երջանիկ դարձնելուն մի խոսքով։ Այդ տիպի հասարակությունում մարդկային երջանկությունը կարող է մտնել ազգային արժեքների մեջ առաջնային դիրք ունենան, հա, բայց հասարակությունում որտեղ որ կարևորը ընդհանրապես խումբն է, խմբի վերարտադրություն եւ խմբի պահպանումը, այլ ոչ այդքան նույնիսկ զարգացումը, այդ դեպքում մարդկային երջանկություն ընդհանրապես արժեքների ցանկից դուրս է, նույնիսկ չորրորդական կարգի արժեք կարողա չհամարի, որովհետեւ այստեղ ինչ մարդկային երջանկություն, այս վերջերս տարբեր տեսակի բանավեճերի մեջ հաճախ ենք մենք տեսել, որ ասենք մարդիկ կան, ովքեր որ հենց այդ խիստ ազգային դիրքորոշում ունեցող երիտասարդներ, բան որ ասում են ինչ երջանկության իրավունք, հա ինքը նույնիսկ շղթում է, հենց արմատականորեն մարդու երջանկության իրավունքը, որտեղ իր արժե համակարգի հիմքում ընկած է, ասենք ոչ թե մարդկային ներքին անհրաժեշտությունից բխող, հա մղումները որը որ ազատության հիմքի վրա մղումներ են, այլ արտաքին անհրաժեշտությունից բխող բաներ, որոնք որ մարդու մոտ, ասենք, խմբակենտրոն հասարակություններում դաստիարակվում են մանկուց սկսած։ Մարդը նույնիսկ չի հասնում հասկանա այդ դաստիարակության պրոցեսում, որ ինքը գոյություն ունի, որպես անհատ ինքը գոյություն ունի, որտեղ մշակույթների տարբերությունը շատ էական դեր է խաղում ընդհանրապես անհատների տիպերի ձևավորման մեջ եւ կան մշակույթներ, որոնք որ իրենց ողջ ինկուլտուրացիան, ես մասնագիտական տերմին եմ օգտագործում, ինկուլտուրացիան դա այն բանն է, որը որ մարդը ծնված օրից մի process է, որը այդ process-ը անցնում դառնում է տվյալ մշակույթի կրող, այսինքն ինքը մշակույթը իրենց սովորեցնում է, դարձնում է իրանը։ Կան մշակույթներ, որոնք նրան ասում են, որ ընդհանրապես դու իրավունք չունես ունենալ ներքին անհրաժեշտություն, դու միայն պետք է արտաքին ինչ որ անհրաժեշտությունից բխող գործողություններ անես, այսինքն անհրաժեշտ է, որ դու պահպանես քո ցեղի թասիբը, հա, ուրեմն դու որպես մարդ քո կարևորագույն ֆունկցիան դա է, անհրաժեշտ է որ դու ապահովես քո շրջապատի աղբերության, հա, բարեկեցության համար որոշակի պայմաններ, գնաս եթե պետք է մյուս խմբի հետ կռիվ անես, եթե պետք է սպանես այնտեղ այն մյուս անդամներին, նույնիսկ ծայրահեղ, հա, բաների դու գնաս, ուրեմն դու պետք է դա անես, այդ արտաքին անհրաժեշտություններն են կողմնորոշում մարդուն ամբողջապես, հա, եւ այդ դեպքում մարդը ինքը նույնիսկ չէ իրեն հարց տալիս, իսկ ինքը արդյոք դա ուզում է։ Նույն ձեւ ասենք բանը, աղջիկ ընտրելուց, հա, ասենք այդ նույն տղերքը, այդ տիպի ասենք մտածող տղաները, հա, ինչ են անում, իրանք թվում է իրանք ընտրում են աղջկան, հա, արտաքին ինչ-որ sense տվյալներով, սովորաբար այդ արտաքին տվյալները ընդունված շուկայական, ասենք ապրանքային տվյալներն են աղջիկների, որը մեր աղջիկները շատ լավ ցուցադրում են։ Մեր աղջիկները սեքսուալ վարքի ազատություն չունեն մեծ մասը, բայց իրանք չափազանց սեքսուալ են հագնվում։ Իրանց ամբողջ տարազը այսօրվա, հա, այդ հագուստը սեքսուալ ապրանքայնություն է ցուցադրում, ինչ է ասում, ասում է ես ցենց սիրուն տուտուզ ունեմ, ոտքեր չգիտես ինչեր ունեմ, տեսեք լավ ապրանք եմ, ինձ կարող եք ընտրել, հա, բայց երբ որ ընտրեցիդ, ես չեմ իմ ապրանքը տերը, տերեր կան, դու պետք է գնաս բանակցելու, այդ տերերից մեկը իմ ընտանիքն է, աղբերս է, չգիտեմ, թաղի տղերքն են, որ դու պետքա գնաս հարցնես ինքը ինչ ձևի աղջիկա, ու քեզ պետքա իրանք ասեն ինչ ձևի աղջիկա, հա, այս ամբողջ այս բաները, որ կան, մանրունքները, որ թվում է, թե սրանք մանրունք են, ինչ կապ ունի սա ընդհանրապես մեր հասարակության զարգացման հետ, սրանք պայմանավորում են հենց այդ մեր հասարակության նաև տնտեսական ոլորտի անհաջողությունները, քաղաքական, ասենք դեմոկրատիայի անհաջողությունը, ասենք ոնց կարող է այդ ձև մտածող տղան, որը որ գնում է իր համար աղջիկ ընտրելու, իրան թվում է թե ինքն է ընտրում, բայց իր փոխարեն ինքնընտրության հնարավորությունը տալիս է թաղի տղերքին, հորեղբորդ տղերքին, չգիտեմ, հորը, մորը, մնացած բոլորին, ում հնարավոր է ինքը տալիս, այդ վրայից գցում է այդ ընտրության պատասխանատվությունը, հա։ Հիմա այդ ձևի մարդը, որը որ իր անհատական կյանքում ընտրությունից փախնում է, հա, որովհետև չունի ներքին անհրաժեշտություն, չունի ներքին մղում, ինքը ազատության ձգտում չունի, հա, ինքը ոնց կարող է գնա ու քաղաքական ընտրության համար պայքարի, ինքը չի կարող այդ ան, ինքը չի կարող ընտրել, ինքը փորձում է, կփորձի գտնել մարդիկ, Ովքեր որ իրանք կողնորոշ են, կասեն ում ինքը ընտրի։ Եթե մարդը չունի ձգտում իր ինքնությունը, իր եսը ռեալիզացնելու ստեղծագործորեն, ինքը ընդհանրապես պետք է փորձի փնտրել ինչ որ մարդիկ, ում ինքը կենթարկվի։ Ովքեր իրանք կասեն ինչպես ապրի ինքը։ Սպանում են ներքին անհրաժեշտությունը մարդու մեջ հենց սկզբից, այդ ինկուլտուրացիան, այդ մշակութային տարբեր ստերեոտիպեր, տարբեր ավանդույթներ, որոնք որ մենք ասում ենք արժեք է, տղերքի մեծ մասը արժեք է համարում աղջկա կուսությունը, ասենք իրավական կարևոր չէ, այդ աղջիկը որպես մարդ ով է, ասենք այդ սեռական սեքսուալացված բարոյականությունը, որը որ ոչ թե կապվում է անհատի բարոյական, այսինքն բարու եւ չարի ընկալումների այդ համակարգի հետ, այլ կապվում է ընդհանրապես սեքսուալ տաբուների, ասենք պահպանման կամ չպահպանման խնդրի հետ, այդ ամեն ինչը բարոյական այդ տիպի մոտեցումները դա մեր ազգային արժեքներից մեկն է այսօր համարվում։ Մի քիչ կարող է ասենք բան հնչի, սա ասենք մի քիչ տարօրինակ հնչի, բայց իրոք շատ մարդկանց համար դա առանցքային արժեք է։ Այդ ազգային արժեքների ցանկում չարի ու բարու խնդիրը որտեղ է դրված, որովհետև դա առանցքային կարևորություն ունեցող խնդիր է, որովհետև ընդհանրապես որևէ ազգ աշխարհակարգը կառուցելու, կոսմոսը, իր շրջապատը իմաստավորելու, քաոսից մշակութայնացնելու կարևոր պայմանը հենց մի քանի առանցքային բան կա, կա թե մարդը համարում է աշխարհը ճիշտ է կամ աշխարհը սուտ է, սա ճանաչողական բանն է, հիմքն է, աշխարհը գեղեցիկ է թե աշխարհը տգեղ է, Ես էլ բանն է, գեղագիտական հիմքն է, եւ աշխարհը բարի է կամ աշխարհը չար է, սա էլ բարոյական էթիկական հիմքն է։ Հիմա եթե ուզում ես որևէ ազգի իր արժեքները գնահատես, պետք է սրանց վրա հենվես։ Հիմա երբ որ մենք նայում ենք, թե ոնց են մեր մարդիկ առօրյայում դատողություններ անում, չէ՞, ասում է, երեխան տղա ջան ասում է, մեծ մասը էլի, քարը կվեսնես, որ քեզ բան ասի, կտաս գլուխը կջարդես։ Սրանից սկսում է երեխու դաստիարակությունը բանի, չարու ու բարու էլեմենտի սերնավորումը, սաղմնավորումը երեխայի մեջ։ Այդ պուճուրիկ տղան որոշում է, որ ինքը որպեսզի կառուցի իր աշխարհը ու այդ աշխարհի հետ մտնի փող հարաբերության մեջ պետք է ուրեմն ինքը չար լինի։ Ծնված օրից մենք սկսում ենք երեխուն չարությամբ դաստիարակել, այդ մեկ, ում հետ խոսում ես ասում է ամեն ինչ սուտ է, ով ասում է ախպեր ամեն ինչ սուտ է, եղուն գունես գլուխդ քորի, եթե մարդը ասում է աշխարհը ճիշտ չէ, աշխարհը սխալ է, ուրեմն ինքը չունի նաև ճանաչողական մղում, հա, այսինքն այդտեղից գալիս է, որ մենք նայում ենք մեր այդ ազգային արժեքների մեջ, որ այսօր է պաշտպանվում, ես միշտ ասում այսօրվանը, որտեղ է բա այդ արժեքների մեջ ճանաչողական ձգտումը, ինչի մենք չենք ուզում ճանաչենք աշխարհը, ճանաչողական ձգտումը դա նաև փոփոխման ձգտումը, այսինքն դու չես փակվում քո արդեն աշխարհը ճանաչելու այդ մի քանի ավանդույթի վրա, այլ փորձում ես փոխել քո ավանդույթը, որպեսզի փոխվի քո դիրքը, որպեսզի դու կարողանաս ճանաչել աշխարհը, թե եթե դու դիրքը չփոխես, դու չես կարող աշխարհը ճանաչես։ Հիմա ինչ են ասում մեր այդ այսօրվա այդ բաները, հա, որ ասենք փորձում են կարճած մնալ ինչ որ ավանդույթներից, ասում են դրանց ձեռ տալ չի կարելի։ Հենց փոխենք, մենք կկոչենք մեր ազգային ինքնությունը։ Եվ դրա համար էլ դրանք մեր արժեքներն են։ Բայց միևնույն ժամանակ հարց առաջանում է, արդյոք աշխարհը չճանաչելու ձգտումը դա մեր ազգային ինքնությանը բնորոշ հատկանիշ է, այդպես չի։ Որովհետև մեր ազգային արժեքների մեջ սկսած վաղ միջնադարից, բուն միջնադարով մենք ունենք աշխարհը ճանաչելու ձգտում։ Մենք ունենք փիլիսոփաներ, մենք ունենք գիտնականներ ենք ունեցել, ու միշտ եղել է այդ ձգտումը։ Այսօր էլ ունենք, բայց հետաքրքիր է, որ երբ որ փորձում եք այդ մարդկանց տեղավորել այն ազգային արժեքների դաշտում, որը որ մեծամասնությունը համարում արժեք, իրանք չեն տեղավորվում։ Անձամբ իմ հետ պատահել են դեպքեր, որ մարդիկ ինձ համարել են ապազգային, Ինչի համար, որովհետև ես փորձել եմ երևույթը վերլուծել հասարակագիտորեն, այսինքն գիտության մեջ ընդունված մոտեցումներով եմ փորձել երևույթը ճանաչել ու ինտերպրետացնել, մեկնաբանել, ինձ ասել են դու ապազգային ես, որովհետև դու պետք է ոչ թե տենց ազատ մտածես, մոտենաս մեր ազգային խնդիրների վերլուծությանը, այլ դու պետք է այդ ամեն ինչին մոտենաս արդեն ընդունված մտածողության այդ ստերեոտիպերով։ Այդ դեպքում ես էլ ինչի եմ գիտնական, հենա ես էլ կդառնամ, ասենք, սովորական մեկը, որը ոչ թե փորձում է զարգացնել ճանաչողական, ասենք, հնարավորությունները, ընդլայնել ճանաչողական հնարավորությունները, այդ նաև ինքնաճանաչման որպես հասարակություն ինքնաճանաչման հնարավորությունները, ինչեմ ես այս ամեն ինչին շատ կարևորում, որովհետև չի տրվում առանցքային կարևորություն ինքնաճանաչման, որովհետև այսօր խումբը մեր խմբային արժեքներով ապրող մեր այդ հատվածը դրա դեմ շատ լուրջ բան ունի, դիմադրություն ունի, եւ սա ամենաէական կետերից մեկն է մեր ազգային արժեքների վերաիմաստավորման առումով։ Ես գտնում եմ, որ ազգային արժեքներ գոյություն ունեն, որովհետև չեն կարող գոյություն չունենալ։ Որովհետև ազգը դա այն ֆորմատներից մեկն է, սոցիալական ֆորմատ է, ձև է, որի մեջ մարդը ապրում է։ Ու դա շատ հիմնավոր ձևով նստած է մարդու ինքնության մեջ, անհատի ինքնության մեջ։ Բայց ազգային արժեքները դրանք բան չեն, անձեռնամխելի ինչ-որ մի անկյուն չի, որը որ մի անգամ, ասենք, ստեղծվել է ու հետո դրան ձերտալ չի կարելի։ Եթե որևէ ազգը նման ձև մոտեցավ իր ազգային արժեքներին, այդ ազգը կործանված է, որովհետև այդ ազգը աստիճանաբար չարանում է, աստիճանաբար բթանում է, կորցնում է աշխարհը ճանաչելու իր ունակությունները, ամենակարևորը կորցնում է իրան ճանաչելու ունակությունները, իսկ դա նշանակում է, որ այդ հանրույթը, այդ հասարակությունը ինքնաձևակերպման ունակությունն է կորցնում։ Որևէ մեկը, եթե չի կարող ինքը իրեն ձևակերպի, ինքը չի կարող դառնա սուբյեկտ, չի կարող դառնա դերակատար։ Այդ նշանակում է, որ դու չես կարող նաև դնել նպատակ, որպես հասարակություն դու նպատակ չես կարող դնել, այն ինչ-որ այսօր մեր ժողովրդի, մեր հասարակության, մեր պետության հետ կատարվում է։ Դրա համար էլ մենք չունենք ձգտումներ, դրա համար էլ մենք չունենք քաղաքականություն, մենք չունենք ոչ ներքին քաղաքականություն, ոչ էլ արտաքին քաղաքականություն։ Մեր ամբողջ քաղաքականությունը թե ներսում, թե դրսում կենտրոնացել է ինքնապահպանման վրա։ Խայտառակ մի հատ բան, ստրատեգիա, որը ասենք ինչ-որ մի փուլում բնականաբար այդ հասարակության տանելի է վերացման, մշակույթին տանելի դեգրադացման, ինքը ասենք մնալի է, լճանալի է, իսկ լճացումը հասկանալի է, թե ասենք ինչով է ավարտվում, շատ լճացած ազգեր եղել են, չկան արդեն։ Կա հասարակության մեջ մի զգալի հատված, որը խորհրդային միության այդ շրջանում լավ մշակվել է այն իմաստով, որ ինքը չմտածի, որտեղ սովետական միության կրթական համակարգը ուղղված էր նրան, որ մարդը չմտածի, ինքնուրույն չմտածի, մտածի հանձնարարությամբ, այսինքն կատարողներ էին ստեղծում, կամ զգալի խումբ, այդ տիպի, սպառող խումբ, և կա մի փոքր խումբ, որը որ ռեֆլեքսիվ խումբ է, բայց շատ հետաքրքիր է, որ խորհրդային միությունը մեր հետ նաև մի հատ խաղ խաղաց, խորհրդային միության շրջանում մարդկանց մոտ ռեֆլեքսիվ անհատների նկատմամբ հարգանքը սպանեցին։ Մի շատ տարածված բառ կար, ով որ փորձում էր շատ դատողություններ անել, ասում էին փիլիսոփայում է։ Փիլիսոփայելը մտածելու ունակությունը, աշխարհաճանաչողական կամ ճանաչման ուղիների փնտտուքը համարվում է ծիծաղելի, ծաղրելի մի բան։ Այսինքն մտածող մարդը համարվում է ծաղրելի մի բան, ինչը որ այսօր մեր մոտ կա։ Այդ տեսեք, թե ինչպես է հասարակության մեծ մասը վերաբերվում մտածող անհատներին իր միջի։ Մարգինալացնում է, սկսում է ձեռ առնել, անուն կպցնել, հարևանության մեջ են անուն կպցնում, երեխեքի մեջ են փողոցում, որ բակում խաղում է այդ երեխուն, ինչ անուն ասես կպցնեն, ասենք դոդիկ կասենք, որը ինչի է դա կապված։ Կապված է նրա հետ, որ այդ մարդը փորձում է մի քիչ ավելի նրբերանգներ դնել իր մոտեցումներում կյանքի, ու այդ նրբերանգները չեն ընդունվում, որովհետև նրբերանգները արդեն դրանք անհատական որակների մասին են խոսում։ Այսինքն, այստեղ կա եւ խմբային այդ խնդիրը, որը որ գալիս է ավանդական հասարակությունից, մեր այդ ավանդույթներից մինչ խորհրդային շրջանի, որոնք համայնական կյանքի հիմնական, որովհետև մեր հասարակությունը հիմնականում ապրել է համայնքային ձևի մեջ, ավելի լայն ձևեր հասարակական համակերպության մենք չենք ունեցել ցավոք սրտի, եւ այստեղ մի հատ մեծ խնդրեմ էլ կա, շատ առանցքային դեր է խաղացել մինչ խորհրդային շրջանը եկեղեցին եւ եղել է սակրալիզացում աշխարհիկ կյանքի։ Խոսում եք մեկ-մեկ մարդկանց հետ, իրանք ասենք ասում են մեր այդ սրբությունն է, չգիտեմ, ընտանիքը սրբությունն է, այս ինչը սրբությունն է, եթե ուզում են մի բանի անունը դնեն արժեք, ասում են սրբություն, այսինքն միանգամից սակրալիզացնում են։ Մի քիչ դժվար է մեր հասարակության մեջ այսօր ընկալվում, որ արժեքը կարող է լինել նաև աշխարհիկ։ Արժեքը կարող է մարդկային ծագմանել լինի, հա, ու հենց ինքն է մարդը արժեք, ու այդ մարդու ստեղծածն է նաև արժեք, ու սեն շարունակ, հա, մարդու միտքն է արժեք, մարդու կարծիքն է արժեք, հա, մարդու տարբեր լինելն է արժեք, հա, գնահատեք, տարբեր մարդը, բա, բազմազանացնում է, բազմազանությունն է արժեք, ուզեք ինչ վախով են մոտենում մերոնք բազմազանությանը, հա, ասենք ասում են դա մեր ինքնությանը վտանգ է, որովհետև ինքնությունը տեսնում են միատեսակության մեջ, միակերպության մեջ, այդ ինչի է բերում, այդ բոլորը կապված են իրար հետ, կապված է խմբային աշխարհընկալման հետ, կապված է անհատականության մերժման հետ, կապված է ճանաչողության աշխարհի ճիշտ լինելու, ավելի շատ կողմնակից լինելու, քան աշխարհը սխալ լինելու մեջ, ճիշտը ոչ թե մեկն է, այլ ճիշտը շատ է, որովհետև տեսեք, երբ որ մարդը սակրալիզացնում է ամեն ինչ, աշխարհի գերեվիթն ինքը ասում է ճիշտը մեկն է, ու այդ ճիշտը սուրբ է, հա, չկպնես դրան, հա, ճիշտը այն է, որ ասենք երեխան պետք է մեծին հարգի, եթե մեծը ասենք հիմարի մեկն է, բայց քեզի մի հիմարություն է դուրս տալիս, դու պետք է լսես իրան, հա, որովհետև ինքը քո հետ է, քննադատելու իրավունք չունես, հա, այս մոտեցումները ամենտեղ կարելի է տեսնել։ Դուրս ես գալիս փողոց, սիրուն կանգառը սարքել է, կանգնած եմ կանգառում մի օր երեկոյան, մեկ էլ այդ կանգառը ոնց որ երկրաշարժ լինի, ինչ որ դինոզավր ոնց որ անցնի։ Անհանգստացա, բան դուրս եկա, այնքան ստենա մի հատ այսքան երեխա է, տղա երեխա է, մեր թաղից է ճանաչում ես էլ ով ում երեխան է։ Հետի կտորը վերսած տալիս է այդ բաներին, ապակիներին ուզում է ջարդի, ասում եմ, ես ինչիք ջան, ադի հել ստեղ, եք ասում, ինչ ես ջարդում այդ ապակին, գեշը, չէ ասում է սիրուն է, ասում բախ ես ջարդում, ասում է եսիմ, բայց ինքը չի մտացում է, որ բանը սիրունը լավ բան է, ինքը մտացում է, որ գեշն է լավ բան, որովհետև մենք ամեն ինչ գեշացնում ենք մեր շրջապատում, տեսեք մեր քաղաքապետարանը ուզում է գեշացնել Մաշտոցի պուրակը, չէ՞։ Շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ մի բան, որ ասենք, չնայած մեր պրեզիդենտը եկավ ասեց, որ դուք ճիշտ էիք անում, բայց դե սիրուն գեղեցիկ չի տենց, ինքը ըստ էության ընդունեց, որ սխալ էին անում, որովհետև չի կարող մի բան լինել գեղեցիկ ու լինել սխալ։ Եթե ինքը ընդունում է, որ գեղեցիկը նա է, ինքը ընդունում է, որ նա մինչև այդ արած գործողությունը սխալ են եղել։ Դրա համար էլ հրահանգեց, որ գործողությունները կփոխես։ Հա, ճիշտ գործողությունը այն է, որ դու գեղեցիկ բան անես, ոչ թե սխալ բան։ Ուրեմն այդ գործողությունը պետք է վերանայես։ Հենց այդ պահին ինքը վերանայեց իր գործողությունը քաղաքապետը, չէ՞։ Հիմա ասենք ինչ է տեղի ունենում, մեր հասարակության մեջ կան մարդիկ, ովքեր որ գտնում են, որ գեղեցիկը կանաչն է, ծառն է, սիրուն այգին է, պուրակն է, գեղեցիկի մասին իրանց պատկերացումները ունեն ու ասում են, որ գեղեցիկը նաև լավ է։ Ու հիմա պայքար է գնում տգեղության կողմնակիցների ու գեղեցկության կողմնակիցների միջև, հա, ճշմարտության բազմազանության կողմնակիցների և ճիշտը մեկի կողմնակիցների միջև, հա, այս պայքարը բերում է նրան, որ ազգային արժեքները կարող են այս սրա հետևանքում եւ process-ում գործընթացում վերաիմաստավորվել, որովհետեւ արդեն հասարակության մեջ մի խումբ կա, որը որ ազգայինը արդեն ուրիշ կերպ է մեկնաբանում։ Ասում է, որ ազգայինը դա այն չի, որ աշխարհը սուտ է ու պետք է եթե եղուն ունես գլուխդ քորես։ Աշխարհը սուտ չէ, աշխարհը ճիշտ է, պարզապես պետք է փորձենք գտնել այդ ճշմարտության տանող ուղիները։ Ու այդ ուղիներն էլ մեկը չեն, տարբեր են, ամեն մարդ իր ճանապարհով է փորձում այդ ճշմարտությունը բացահայտի, իհարկե այդ ընթացքում մենք բախվելու ենք իրար, հա, գնալու ենք, հասնենք թեղուտ, այն հանքափորը հանքի տերը ասելու է ճիշտ է, սա ճիշտ ուղին է, սա ժողովրդան են, էկոլոգը ասելու է չէ, ճիշտ ուղին սա է, հետո հայտնվելու է երրորդը, չորրորդը, ու սկսվելու է ճշմարտությունների քննարկում, բախում, մաքուր փաստեր չկան։ Հա ինչ է ազգային արժեքը ինչ որ մի փաստի մեկնաբանություն է, որը որ եկել է սերնդը սերունդ հասել է մեր օրերը, հա ասում են բանը, լավ աղջիկը այն որ կույս է, մինչև 50 տարեկան թեկուզ, հա 50-ում պետք է ամուսնանա, պետք է էլի մեկը պահպանած ունի դա կուսություն, հա։ Էս է ճիշտը, էս միակ ճիշտն է։ Մեկն էլ ասում է, ով ասեց, որ այդ ճիշտ է։ Ճիշտը այն է, որ պետք է այդ աղջիկը երջանիկ լինի։ Ու գնում է սկսում է ասենք 20 տարեկանից սեքսուալ նորմալ կյանքով ապրել, հա։ Երջանիկա իրան զգում, բան ասում է, էսա ճիշտը, էսա արժեքը, հա, փոխվում է այս մոտեցումները, տարբեր մոտեցումներ են այդ գալիս արդեն, բայց այդ մարդն էլ է հայ, ինչքան էլ ուզում ասենք նրանք փորձեն օտարել այդ մարդուն հայությունից, ասեն էսի հայ չէ, էսի թուրք է, գնա Բաքվում ապրի, է չէ, ինքը մեկը հայ է, Հայաստանում է ապրում, այդ նշանակում է, որ ինքը ապրելով Հայաստանում արդեն ուրիշ տեսակի ազգային արժեք է գործածում, այդ նշանակում է, որ աստիճանաբար խախտվելու է ոչ միայն ֆինանսական, տնտեսական ոլորտում կա մոնոպոլիաները, այլ խախտվելու են նաև մշակութային ոլորտի մոնոպոլիաները, ազգային մշակույթի ոլորտի մոնոպոլիաները, ինտերպրետացիաների ոլորտի մոնոպոլիաները, այն մարդը, որ սենց մոնոպոլ կերպով գտնում է, որ պետք է այս լինի ճիշտը ու այս ազգայինը, ինքը կորցնելու է իր այդ մենիշխանությունը, իր գերիշխանությունը ու ինքը ստիպված է լինելու մտնել դիալոգի մեջ մյուսների հետ, ինքը ստիպված է լինելու ընդունելու նաև ուրիշի կարծիքը եւ այդ process-ը հիմա գնում է մեզանում եւ ես կարծում եմ, որ այս փոփոխությունների ամենաարմատական բաներից մեկը դա հասարակության մեջ պառակտումներն են։ Կարող է առաջին հայացքից թվա թե պառակտումը վատ բան է, բայց պառակտումը հասարակության մեջ զարգացման սկիզբն է, որտեղ պառակտումը դա բերում է նրան, որ առաջանում են կոնֆլիկտներ։ Կոնֆլիկտը ինքը ունի մի հատկություն, որ կամ հետո էլի մարդիկ պետք է հետ գնան հին դիրքին, կամ էլ թե չէ պետք է այդ կոնֆլիկտից դուրս գալու համար առաջ գնան ու ընտրեն նոր արդեն դիրք, ապրելու նոր պայմաններ ստեղծեն։ Ու սենց անդադ կոնֆլիկտների միջոցով անդադ պայմանները փոխվում են, անդադ բախումների միջոցով փոխվում են եւ ամենակարևորը հասարակությունը սկսում է դիֆերենցվել։ Երբ որ հասարակությունը սկսի դիֆերենցվել, բազմազանանալ, դիֆերենցման process-ում սկսում է փոխվել եւ սկսում է բարդացնել մշակութային ֆորմաները։ Ազգային արժեքները դա մշակութային կապիտալի ձև են։ Մշակութային կապիտալի պարզ ձևերը առաջացնում են պարզ ինստիտուտներ։ Ինչքան բարդանում է մշակութային կապիտալը, ավելի բազմազան դիապազոնները ընդգրկում է մշակութային կապիտալը, այնքան ինստիտուտները բարդանում են։ Հասարակ բան, եթե երաժշտությունը շատ պարզ միայն, ասենք, ժողովրդական գերշկական երաժշտությունն է կամ ռաբիզ երաժշտությունն է, հա այդ երաժշտությունը հասարակության մեջ շրջանառելու համար շատ ավելի պարզ ինստիտուտներ են պետք ու կատարելու համար պարզ նաև ինստիտուտ է պետք, ասենք 4-5 հոգանոց ինչ որ խումբ է պետք, ժողով գործիքների կամ էլ թե չէ ռաբիզ մի նվագախումբ, որը որ ասենք էլի 5-4 հոգուց է կազմված։ Բայց երբ որ մշակութային արժեքը, ասենք, երաժշտության ոլորտում դիապազոնը սկսում է ընդլայնվել, ինքը սկսում է ընդգրկել ավելի բարձր դիապազոնի ինչ որ բաներ, նրբերանգներ, այդ ժամանակ խնդիրը առաջանում դիֆերենցվել, այսինքն արդեն 5 հոգի պարզ այդ երաժշտների խումբը չի բավարարում, անհրաժեշտ է 40 հոգի, որոնցից ամեն մեկը տարբեր բան է անում, Բայց այդ տարբեր բաները, որովհետեւ ներդաշնակվեն, անհրաժեշտ է ինստիտուցիոնալ կառույց ստեղծել, այսինքն մշակութային կապիտալը սկսում է ստեղծել բարդ ինստիտուտներ։ Եվ այդ բարդ ինստիտուտներից մեկն էլ դա քաղաքական ոլորտում է, նաև արտահայտվում, քաղաքացիական ոլորտում է արտահայտվում եւ արդեն ինչ է առաջանում, առաջանում է համակեցության ու համագործակցության ձև, որը որ արդեն չի կառուցվում անձնական ճանաչողության հիմքի վրա, արդեն կարևոր չի, որ ես ու, չգիտեմ, Արմենը ծնեց, ծնվել ենք այդ թաղում կամ բարեկամի տղերք ենք, հա, այստեղ կարևորվում է հայացքների ընդհանրությունը։ Կարևորում է ոնց ենք մենք մոտենում, ասենք օրինակ ծածկած շուկայի խնդրին, քաղաքային արդեն ճարտարապետության խնդրին։ Ասենք բարդ հարցեր են գալիս, որտեղ ինքնակազմակերպման ավելի բարդ մեխանիզմներ են պետք արդեն անձնական ճանաչողությունից վեր։ Գնում ենք արդեն ավելի վերացական արժեքների հարթություն, որտեղ մարդիկ համագործակցում են մտքերի ոլորտում, իսկ մտքերի ոլորտում համագործակցությունը արդեն անհրաժեշտություն է ստեղծում միշտ նոր մտքեր առաջացնել, նոր մտքեր ծնել։ Ամենակարևոր ազգային արժեքը դա ստեղծագործական ունակություններն են, սկսած անհատական մակարդակից, որպես անհատական մակարդակի մշակութային կապիտալ, վերջացրած ինստիտուցիոնալ մակարդակը, այն ինչ որ մենք այսօր չունենք։ Ես շատ ավելի կարևոր ազգային արժեք եմ համարում միջազգային կարգի լուրջ համալսարան ունենալը, այդ արժեք կլինի։ Հա, մենք ունենք ինչ որ համալսարաններ, որոնք որ այսօր չգիտես ինչով են զբաղված, այդտեղ չեն եկել գիտելիքի հետևից շատերը, հա։ Ես կուզեի, որ գիտելիքը համարվեր արժեք, գիտելիքը կհամարվի արժեք, եթե հասարակությունը դադարի ասել, որ ամեն ինչ սուտ է, ասի, որ ճիշտ է, աշխարհը սուտ չի։ Ճշմարտությանը հասնելու համար գիտելիք է պետք։ Գնացեք սովորեք, այ երեխեք, ինչ եք փողոցում անկապ թափառում, ծխում բիսեդկեքում, սաղորը կարդ խաղում, խմում, իրար գլուխ ջարդում, այտենց ու չի լինի։ Այդ սուտի վրա աշխարհն է, որ մարդիկ ագրեսիվ են, որովհետև վախ են զգում այդ անորոշության մեջ։ Դրա համար մենք այսօր շատ ագրեսիվ երիտասարդություն ունենք, հատկապես հենց այդ ազգային արժեքներով ապրող երիտասարդներ։ Ես շագերտների մեջ եմ ասում ազգային արժեքներ, որովհետև չվարկաբեկվի այս խոսքը։ Պետք է ունենալ այդ արժեքները, իրոք պետք է ունենալ։ Բայց դրանք մենք այսօր կարիք ունենք վերաձևակերպել եւ բարձրացնելու այդ խմբային մակարդակից բարձրացնելու ինստիտուցիոնալ մակարդակ, իսկ ինստիտուցիոնալ մակարդակը դա պետականության մակարդակն է, դա քաղաքացիականության մակարդակն է, եւ այս process-ները, որ հիմա այսօր գնում են, ունեն նաեւ այտենց միտում, բայց շատ դանդաղ են գնում։ Նույնիսկ ծանր է մեր վիճակը։ Հենց այն ինչ որ իշխանությունը անում է այսօր, ինքը շարժվում է ազգային արժեքների ընդունված այդ դիրքից, ինքը այսօր ամեն ինչ փորձում է այդ դիրքից ձևակերպել ու պատահական չէ, որ տարբեր կարգի այտենց ինչ որ բաները նաև երիտասարդական շարժումներ է անում անհասկանալի, այդտեղ փող է դնում, այդ արծիվների շարժումը կամ չգիտես բազեների շարժումը, ձևական ինտելեկտուալ ինչ որ խաղեր են անում այն սովետական շրջանի վիկտորինայի օրենքներով, այդ ամեն ինչը ծիծաղ առաջացնող process-ներ են, որոնք որ իրենք անում են, իբր թե ինտելեկտի վրա են ուշադրություն դարձնում, բայց խնդիրը ոչ թե ինչ որ վիկտորին անել ու հետո հաղթողին, չգիտես, մի հատ ոսկի, չգիտեմ, բազա նվիրելն է թեկուզ, հա, այլ խնդիրը այդ մարդու մոտ ինքնուրույն մտածելակերպը զարգացնելն է։ Եթե մենք տեսնենք, որ իշխանությունը այդ առումով ներդրում է անում եւ ստեղծում է նոր համալսարան, այդ դեպքում մենք կարող ենք իշխանության որակական փոփոխության մասին խոսալ։ Իրենց համար կարծեք թե նույնիսկ չել գիտակցում, որ այդ կարևոր է, բայց տարօրինակ նույնիսկ կլներ, որ գիտակցվեր, որովհետև երբ որ մենք փորձում ենք նայել իշխանության արժեհամակարգը, ինչ բազային հիմքի վրա է նա կառուցում ինքը իրեն եւ իրեն ձևակերպում, ասենք տարբեր իշխանության ներկայացուցիչների բերանով, սկսած ասենք հանրապետական կուսակցության պարլամենտական, ասենք ներկայացուցիչներից, նախարարներից եւ չգիտեմ, այլ տեսակի վարչարարներից, ազատ խոսքի մեջ նրանք ամենասիրած բառերից մեկը դա աղբերություն բառն է։ Եվ որ դուք տեսնում եք նախկին բնապահպանության նախարարը, ոնց է ասում, մեր աղբերն է, պետք է իրան պրախոտ տալ, հա, այս մտածելակերպը նույն այդ փակ խմբակային մտածելակերպն է։ Պատահական չի, որ իրենք աղբերություն են անվանում այդ խմբերը, իրենք փորձում են դա ձևակերպել այդ արյունակցական կապի միջոցով ձևավորվող խմբի տերմինաբանությամբ, որտեվ մեր հասարակությունը ավանդականորեն զարգացել է մեխանիկական խմբերի միջոցով։ Մեխանիկականը դա այն խումբն է, որ ձևավորվում է մարդու կամքից անկախ։ Ամենանեղ բազային մեխանիկական խումբը դա ախպերությունն է, երբ որ դա համարվում է ավելի մեծ արժեք, քան ճշմարտության ձգտումը, բարության ձգտումը, գեղեցկության ձգտումը, այդ դեպքում այդ հասարակությունը եւ այդ իշխանությունը լուրջ խնդիրներ ունեն։ Մեր իշխանությունը ամենամեծ արժեքը համարում է իր խմբակային ինքնությունը, իր խմբակային կեցությունը ու համակեցությունը եւ դրանք ամուր պահպանող արժեքները։ Եվ որ այդ հիերարխիկ կառույցում, ասենք, վերևում թագավորի նման մի պրեզիդենտ է, կապ չունի ամեն ինչը, ըստեյության թագավոր է, պատահական չէ, որ շատ դեպքերում մենք նաև կիրառում ենք այդ թագավոր աղբեր տերմինը այդ ընկերական շրջապատում քեզանից ավելի բարձր դիրքում գտնվողին բնութագրելու համար, դիմելու համար, այդ թագավոր աղբերը նշանակում է, որ մենք աղբեր ենք, բայց դու իմ թագավոր աղբերն ես, այսինքն ինձնից մի կարգ վերևն ես, ես էլ ինձնից ներքև գտնվողի թագավոր աղբերն եմ, ու սենց մինչև մեր են թաղի ամենաչլված, խեղճ ու կրակ, ասենք տշված Վալոդը կամ չգիտես Պողոսը, մենք բոլորովս այդ Վալոդի թագավոր աղբերներն ենք, բայց երբ որ հայտնվում է հասարակությունում մի հատ էլեմենտ, որը որ թագավոր աղբերության արժե համակարգով չի ապրում։ Այս երկրորդ էլեմենտը, որ հայտնվում է հասարակության մեջ, կոնֆլիկտ է առաջանում։ Ու կոնֆլիկտային հասարակությունը դա իրավիճակը դա հույս է։ Վաղվա օրվա հույսն է։ Եթե չլիներ այդ կոնֆլիկտային էլեմենտը մեր հասարակության մեջ, մենք կլինեինք անհուսորեն թագավոր աղբերական հասարակություն, որը որ կարող է պետություն ունենալ իր ինչ-որ ձևական բան ու այդ իշխանական այդ ստրուկտուրան անընդհատ սպառել երկրի մարդկային, ասենք, վարչական ու բնական ռեսուրսները, մի օր էլ վերացնելու այդ սաղ ռեսուրսները ու ձևական ինչ-որ մի անիմաստ բանանային պետություն մնալու ստեղ, եթե այս ձև գնա։ Բայց եթե կա կոնֆլիկտային նման էլեմենտ, այդ կոնֆլիկտային էլեմենտը ուրիշ ձև է նայում աշխարհին, ուրեմն հնարավոր է, որ ինքը չնայած լինելով փոքր, չնայած լինելով լուսանցքային առայժմ, չնայած լինելով չընկալվող, բայց միևնույն ժամանակ լինելով բավականին ուժեղ, ուժեղ ընդամենը իր տեսանկյան շնորհիվ։ Այդ տեսանկյունը ինչ է բերում, որտեղից է գալիս այդ ուժը։ Այդ տեսանկյունը բերում է, որ իր նման նաև երևույթները, փաստերը մեկնաբանող աշխարհում շատ-շատ մարդիկ կան, շատ-շատ այլ միջավայրեր կան, որոնք որ նաև իր հետ համագործակցում են։ Ու մարդիկ հասկանում են, որ աշխարհում կա մի հատ թագավոր աղբերական բնույթի միջազգային հանրություն, ասենք ոնց որ Սիրիայում կա այդպես հանրություն, չգիտեմ, Եգիպտոսում կա, հիմա Եգիպտոսում այդ թագավոր աղբերականը ուղղակի դա ձևը փոխեց, հիմա իսլամականացվեց մի քիչ, բայց բան չփոխվեց, այդպես ցավոք սրտի, ու կա այլ տիպի։ Ինչ եմ ես մետաֆորիկ եմ ասում թագավոր աղբերական նշելու համար այդ խմբակայնությունը ու այդ հիերարխիզմը, վերևից ներքև ուղղահայացությունը ու կա հորիզոնական ներքին կապերով ձևավորվող հանրույթ, այդ այսօրվա մեր այդ բաներն են, քաղաքացիական փոքր խմբն է, որը բայց տարինակորեն կարողանում է այդ մեծ խմբի դեմ ինչ-որ մի թեկուզ ասենք բանը, գա պուրակում կանգնի ենքան, մինչև որ այդ խումբը կառավարող երկրի նախագահը գա կանգնի այդ նույն պուրակում ու ասի, որ գեղեցիկը էնա, ինչ-որ ես մարդիկ են ասում, փաստացիորեն են այդ ասեց։ Սա դիալոգի հնարավորություն է, դիալոգի սաղմ է, իսկ այն հասարակությունը, որը որ կարողանում է կոնֆլիկտային վիճակից անցնել դիալոգային վիճակի, այս արդեն կարևոր բան է, անցումային շրջան է։ Այս նշանակում է, որ իրանք փորձում են նաև հասկանալ քո արժեքները։ Այսօր թվում է, թե այդ բաները, այն շենք սարքող այդ բիզնեսմենները կամ այդ հանք փորող, հանք շահագործողները տարբեր տեղերում, որ գալիս են, կանգնում են այս բնապահպանների դեմ, ովքեր որ գնում են այնտեղ ակցիա անելու, պատ են անում, քշում են, ասում են, ասում են սեփականությունն անրանք, բան ուրիշ քայլեր են անում, բայց նրանք արդեն սկսում են ճանաչել նրանց։ Այս ճանապարհ նրանց հռետորաբանությունն է փոխվում, Ashchanabad ինքը սկսում է բարեր օգտագործել, ասում է բնապահպան, ես հավատում եմ, որ դու անզնուդաց մարդ ես, հա, ինքը մի հատ հիմա տերմին է օգտագործում, որովհետև այդ մարդը անզնուդացության համար չի եկել այդտեղ, այդ անզնուդացությունը հենց այդ խմբակայնության էլեմենտն է, ինքը հենց իր անձը այնքան է սիրում, որ ուզում է մաքուր-օդում ու լավ երկրում ապրի, իր անձին սիրելուց սիրում է նաև մյուսներին, ու սիրում է նաև այն երկիրը, որտեղ ինքը ու իր նման մյուսները ապրում են։ Ու ինքը նույնիսկ սիրում է այդ անխելքը, ասենք մարդուն, ով դեմ է եկել իրան, որ քշի տեղից, ով ուզում է ընդամենը փող աշխատելու համար հանք շահագործի ու երկիրը փչացնի։ Ինքը սիրում է նաև այդ մարդուն, այդ մարդը չի հասկանում, որ այդ բնապահպանը իր հանդեպ սիրուց դրդված է եկել, որ այդ անտառը պահպանի։ Բայց այդ էական չի ինքը այս բան հասկանում, թե չէ, բայց իր մոտ սկսում է նրան ճանաչողության process։ Ու եթե սա սկսելա, ուրեմն հնարավոր է, որ շատ երկար ժամանակում ինչ-որ մի բան փոխվի, որովհետև այդ մարդիկ մտքի առումով իրանք անցել են Ռուբիկոնը, իրանք սկսել են, իրանք ուրիշ ձև են մտածում, իրանք չեն կարող, իրանք ստիպեն մտածել այնպես, ոնց որ թագավոր ախպերներն են մտածում։ Կանգնեն մեկի դեմ ու ասեն, վայ, ես քո թագավոր ախպեր ցավը տանեմ, էլի, բան սենց, դու իմ բանը բիզնեսին պրախոտ տուր, բան սենց բաներ իրանք չունեն, չեն կարում մտածեն այդ ձև, պարզապես չեն կարում։ Էն մի կողմը չի կարում հասկանա, որ էսի տենք չի կարում մտածի, բայց հիմա մեկ-մեկ նայում են, սկսում են մտածել, լավ, այս մարդիկ գալիս են, ձմերով է սառույցի վրա պառկում են այդ բեռնատարների դիմաց, չգիտես ոստիկանների հետ քաշքշվում են, ես իմ ինչ են անում, հո գիժ չեն, հետները խոսում են, տենում են նորմալ կրթված մարդիկ են, ասում են, չէ, գիժ չեն սրանք, սրանք խելքել ունեն, բաներ ունեն, ու սկսում են քիչ-քիչ հասկանալ, որ աշխարհում տարբերություններ կան ամեն դեպքում։ Ամեն դեպքում կան մարդկանց մտածողության տարբերություններ։ Մեզ անհրաժեշտ է մարդ, ով քաղաքացի անհրաժեշտ, անհրաժեշտ է քաղաքացի, ով ուզում է պետություն կառուցի, ով ուզում է պետության զարգացման համար քայլեր անի, ով ուզում է գիտություն զարգացնի, արվեստ զարգացնի, եւ չեմ ուզում ասել, որ այս մարդիկ պետք է լինեն այսօրվա մեր հերոսները, չէ, այդ մարդիկ պետք չի որ լինեն հերոսներ։ Կարող է այդ մարդիկ օրինակելիության էլեմենտ ունենան իրանց կերպարի մեջ, որտեղ օրինակելիությունը հասարակական կյանքում կարևոր բան է այն առումով, որ օրինակելիությունը ձևավորում է սիմպաթիա, սիմպաթիա, որը որ գալիս է փոխարինելու փոխհարաբերության ավելի կոշտ ու վատ ձևը, անտիպաթիան, որը որ ստեղծում է հարկադիր ենթակայական փոխհարաբերություններ եւ անտիպատիկ միջավայրում, որ սակրալիզացված հերոսներ են անհրաժեշտ հասարակությանը, որպեսզի գան ու քո կողմից պայքարեն քո անտիպատիայի դեմ, ասենք օրինակ իշխանության, այսօրվա իշխանության դեմ, ով որ քո վրա իշխում է, կամ էլ թե չէ այսօրվա օլիգարխի դեմ, հա, կամ էլ թե չէ այսօր բանում բժիշկ ծեծող, չգիտեմ, ախրաննիկի դեմ, հա, հերոս է պետք, էլի, հերոս պետք չի։ Այդտենց սակրալիզացված հետոս պետք չի։ Առաջի քայլը կարող լինի օրինակելիություն, այսինքն անտիպատիայի, անտիպատիկ հարաբերությունների փոխարինումը սիմպատիկ հարաբերություններով, հա։ Ոնց է, ծնողն էլ երեխուն, որ փորձում է մեկ-մեկ դաստիարակի, ձևերից մեկը այն է, որ ասում է, դե ոնց է պապան անում կամ մաման անում, այնպես էլ դու արա, երեխան էլ ընդօրինակում է։ Սա նույնպես անգիտակից բանա, փոխհարաբերության ձև է ստեղծում հասարակությունն, այդ սիմպատիկը։ Իհարկե ամենալավ ձևը այդ բանն է, էմպատիկն է, այսինքն երբ որ մարդիկ ապրումակցում են, վերապրում են, այսինքն երբ որ մարդը մի ուրիշի միտքը կիսում է իր մեջ անցկացնելով եւ սեփականը դարձնելով եւ ինքը դառնում է այդ միտքը կրողներից մեկը եւ կյանքում դրա հիմքի վրա գործողություն կազմակերպողներից մեկը։ Եթե ուզում եք իմանալ ամենախորը քաղաքացիական բանը համակեցությունը սա է, այսինքն երբ որ մարդուն ոչ թե ձևակերպում են որպես քաղաքացի, այլ ինքն է ձևակերպվում որպես քաղաքացի, բայց մեր այս կյանքում մենք տեսանք դեպքեր, որ նույնիսկ այս քաղաքացիական ակտիվիզմի մեջ էլ ես տեսա դեպքեր, երբ որ ասենք մարդը կարող է ձևակերպվել ուրիշի կողմից որպես քաղաքացի, ինքնորոշված քաղաքացի, այսինքն արժեհամակարգային դեռև այլ մոտեցում ունեցող մարդը կարող է գա հայտնվի այդ տարածքում, որը որ հայտարարվում է ինքնորոշված քաղաքացիների տարածք, Այսքան սիմպաթիա ցույց տա, հա, ոչ թե էմպաթիա, որտեղ էմպաթիան երբ որ ինքը իր արժեքներն էլա, արժեքային առումով էլա ինքը ապրում ակցում այդ մարդկանց հետ, ինքը բոլոր առումներով, բազային արժեքի հատկապես, հա, ինքը գալիս է սիմպաթիա ցույց տալիս եւ ասում ես, այ, այս մարդիկ էլ են ինքնորոշված քաղաքացին հետ։ Այստեղ տեղի անում սխալը։ Այդ մարդիկ ինքնորոշված քաղաքացիներ չեն։ Այդ մարդիկ քաղաքացիության հանդեպ սիմպաթիա ունեցողներն են միգուցե։ Այդ մարդիկ այդ պահին այդ շարժումը անողներին համակրողներն են։ Մենք շատ մեծ կարիք ունենք նաև ապահերոսականացված հարաբերությունների, որտեղ ապահերոսականացված հարաբերություններն են քաղաքացիական հարաբերությունները։ Քաղաքացիական հարաբերության մեջ հերոսականությունը դա մեծ վտանգ է։